Պարոն Աբրամյան, նախ ցանկանում եմ արդարնակ 3 սահմանին արձանագրված հերթական միջադեպից։ Գիտենք, որ ադրբեջանցի երկու զինծառայող հատել էին սահմանը, մտել էին Սիսիան համայնք, բնակիչներից մեկի տուն, և պաշտպանության նախարարության հաղորդմամբ ադրբեջանցի զինծառայողներից մեկը ձերբակալվել է, իսկ մյուսը դեռ փնտրվում է։ Ինչ գնահատական կտաք այս միջադեպին, ինչ հետևանք էր սա։ Գլխավոր խնդիրը այն է, որ երկու մակարդակում միանգամից խախտվել է անվտանգության այն համակարգը, որը պետք է գործեր նման իրավիճակներում։ Առաջինը դա կոնկրետ սահմանագծի հատումներ, այսինքն տեղի ունեցել առաջնագծում սահմանային անցում ըստ էության, որը չի կանխվել, հետագայում ինչպես պարզը դարձել տեղից եկող տեղեկություններից, համայնքների տարբեր ղեկավարների, գյուղապետերի, այսպես ասեմ, հանրային անդրադարձերից, նրանք եղել են խորքում ուղիղ գծով մոտ 20 կիլոմետր, իսկ եթե հաշվի չառնենք, որ ուղիղ գծով են եղել, շատ ավելի մեծ ճանապարհ են անցել, և այդ ընթացքում նրանց ֆիքսել են միայն խաղ բնակիչները։ Այսինքն մենք ունենք ի տեղից խնդիր արտաքին սահմաններ, այսինքն արտաքին անվտանգության առումով, երկրորդը դա ներքին անվտանգությունն է և այն կառույցները, որոնք պետք է ապահովեին նմանատիպ իրավիճակներում էֆեկտիվ միջոցառումների իրականացում, որը տեղի չի ունեցել։ Նույնիսկ այդ մեկ ձերբակալվածը չէր լինի, եթե նրանք չմտնեին տներ, և ըստ էության նրանք իրենց քայլերով են դրդել, որպեսզի նրանց ձերբակալեն։ Սա գալիս է ևս մեկ անգամ արձանագրելու, որ մեր երկրում անվտանգության համակարգ գոյություն չունի, որ մեր երկրում դրված մեխանիզմերը մեր քաղաքացիների պաշտպանության հարցում զրոյական են, և մենք դեռ չենք խոսում կազմակերպած մեծ խմբերի մասին, որովհետև այն կադրերը, որոնք շրջանառում են, համենայն դեպս ցույց են տալիս, որ դրանք եղել են լուրջ, լավ կազմակերպած կամ լուրջ պատրաստություն անցած խմբեր։ Ասված չաներ, եթե դրանք լինեին շատ ավելի կազմակերպած խմբեր, որոնք նպատակ ունենային շատ ավելի մեծ մասշտաբի գործողություններ իրականացնել մեր երկրում։ Եվ երրորդ բաղադրիչը այն է, որ այն մարմինները, որոնք պատասխանատու են անվտանգային այս միջավայրի համար, պատշաճ պարզաբանում էր մինչև այժմ չեն բերել, եղել են 1-2 պաշտոնական հաղորդագրություններ, որոնք իրավիճակի վերաբերյալ հստակություններ չեն մցրել։ Պարոն Աբրամյան, ստացվում է, որ հատկապես մեր սահմանամերթ բնակավայրերում անվտանգությունն այնքան ցածր մակարդակ է, որ ցանկացած պահի հակառակորդը կարող է հանգիստ սահմանը հատել, մտնել բնակիչների տուն, վնասներ նրանց հասցնել։ Ինչ պետք է անենք այս ուղղությամբ, պաշտպանվածությունը ավելի բարձրացնելու գոնե ուղղությամբ։ Այս իշխանության պայմաններում ակնկալել, որ կարող ենք ունենալ էֆեկտիվ ռեֆորմներ, որոնք կբերեն ինչ-որ փուլում քաղաքացուն պաշտպանվածությանը, դա ուղղակի միամտություն է, և եթե շատ կարճ պատասխանեմ, այս իշխանությունը և անվտանգության, և մնացած ոլորտների հետ կապված իր որևէ խոստում չի կատարել, չի կատարում, ինչի հետևանքով Հայաստանի Հանրապետությունն ու Արցախի Հանրապետությունը այս 4.5 տարի ընթացքում ունեցել են տարածքային և մարդկային հսկայական կորուստներ։ Պարոն Աբրամյան, նաև վերջին օրերին հակառակորդը թե Արցախում, թե Սյունիքում առաջխաղացման փորձեր է արելու, նրան հաջողվել է, հա, կարևոր բարձունքներ գրավել, թե Արցախում, ինչպես նաև Սյունիքի մարզի տեղ համայնքում, քանի որ դուք տեղանքին ծանոթ եք, կասեք, ինչ որ տեղերում է հատկապես հաջողվել հակառակորդին առաջ գալ, ու դրանք ինչ ռազմավարական բարձունքներ են եղել։ Ադրբեջանը շարժվում է, ներթափանցում է, առաջխաղացում է ապահում բոլոր այն ուղղություններով, որը համարում է խոցելի, և ցավոք նրան հաջողվում է։ Թե ինչ գնով է լինում, ինչ խնդիրներ է լուծում, դա հարցի միայն երկրորդ մասն է, բայց փաստը այն է, որ վերջին 2 շաբաթվա ընթացքում Ադրբեջանը և առաջխաղացում ունեցել է տարածքային առումով, և Արցախի Հանրապետության հատվածում, և ունեցել է Հայաստանի Հանրապետության տեղ կորնիձոր հատվածում, և հատկապես տեղ կորնիձոր հատվածի մասով ուզում նշել, որ այստեղ մեկ այլ հարց է զուտ տարածքային ֆիզիկական կորուստները, մեկ այլ հարց է, թե Ադրբեջանը ինչպիսի դիրքավորում է այդտեղ ապահովում և իր համար ինչպիսի հնարավորություններ է ստեղծում, և փաստացի ինչպես ուզում է, այնպես էլ վարվում է։
Նաև վերջին շրջանում ռուսական կողմը պարբերաբար այսպես արձագանքներ է տալիս, որ ինքը պատրաստ է հապկ զորքեր ուղարկել մեր սահման։ Ձեզ համար հասկանալու ինչու են իշխանությունները լռում, ինչու չեն արձագանքում, եթե տեսնում ենք, որ ԵՄԴ-ի տորտների այստեղ տեղակայումը որևէ արդյունք չտվեց, նրանց տեղակայման պայմաններում Ադրբեջանը շարունակեց առաջ խաղացման փորձել, ինչու են հրաժարվում հապկ զորքերից։ Այդ հարցի հասցեատերը իշխանություններն են, որոնք որևէ ձևի չեն պարզաբանել եւ իրավիճակը, եւ իրականում այն առաջարկվող փաթեթը, որ արկա է, տարբերություն ԵՄ քաղաքացիական դիտորդական առաքելության առաջարկին, որը բավականին քննարկում էր արժանացել, չնայած դրա հետ է կապված բազմաթիվ խնդիրներ կան, համայն դեպս ՌԴ Պաշտոնյաների կողմից հատկապես վերջի շրջանում ակտիվացած այդ առաջարկի քննարկումները Հայաստանի իշխանությունների կողմից գոնե հանրային մակարդակում պատշաճ արձագանք չեն գտել։ Դա նոր առաջարկ չէ, դա քննարկում էր 22 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից հետո, ՀԱՊԿ-ը հայտնի Գագաթա ժողովի ժամանակ, որ Հայաստանը մերժել էր, բայց այս փուլում դա ակտիվ բնույթ է ստացել։ Փորձ է արվում ներկայացվել, որ Հայաստանը հաստացի ազդանշանները հղել առայն, որ կա քննարկում եւ կարող է լինել արդյունք, բայց Հայաստանի իշխանությունները կարծես թե չեն շտապում այս թեմայով պարզաբանում ներկայացնել եւ իրավիճակը հասարակության համար մնում է փակիտակ։